Nagano, մենք Երևանից ենք եկել ձեզ հյուր եւ հանրային լրատվության ակումբն ենք ներկայացնում։ Քիչ հետո ես կասեմ, թե այս ակումբը ինչ ծրագրեր է իրականացնում եւ ինչու ենք մենք հայտնվել այստեղ։ Եվ մենք մենակ չենք եկել, մեզ հետ է շատ սիրված ու հայտնի Լավելի ռոք խմբի երաժիշտ, մենակատար, կիթառահար Մհերը Մանուկյան։ Ես նկատեցի, որ միջանցքում երեխեքը երգում էին Մհերի երգերը, ճանաչում եք, վստահաբար գիտեմ, որ սիրում եք, եւ դահլիճում է փայլող աչքեր եմ տեսնում, արդեն փայլում են։ Մի փոքր ներկայացնեմ, հա, թե մենք ընդհանրապես ինչու ենք եկել, ինչ նպատակով, ինչ ծրագրով ենք հասել Իջևան։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, անկեղծ եմ ասում, շատ ոգևորվեցի այս մասնակցությունից, ես չէի սպասում, որ իսկապես այսպեսի հետաքրքրություն կա, եւ անչափ շնորհակալ եմ, եւ ուզում եմ նշել նաեւ այն համայնքների անունները, որոնց որտեղից մեզ հյուր են եկել այսօր։ Փաստորեն, մենք հյուրեր ունենք ոչ միայն Իջևանից, այլ Դիլիջանից, Հովքից, Վազաշենից, Այգեհովիտից, Սարիգյուղից եւ Նոեմբերյանի տարածաշրջանի եւս մի քանի գյուղից ընթացքում կարծում եմ կծանոթանանք, եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ մեր Իջևանի գործընկերներին, հատկապես Մարսիկի ներկարարյան, այս հանդիպումը պատշաճ շատ լավ կազմակերպելու համար։ Մեր հանդիպման նպատակի մասին հարգելիներ, ուրհանային լրատվության ակումբը մի նախագիծ է իրականացնում, որը նվիրված է մարդու իրավունքների պաշտպանության հարցերին, հիմնահարցերին։ Դա կլինի կրթության իրավունք, կլինի առողջության իրավունք, կյանքի իրավունք եւ ընդհանրապես ինչ որ մենք պատկերացնում ենք իրավունքի անվանդակ, եւ այդ թեմայով մենք որոշել ենք զրույցներ ունենալ, անկեղծ զրույցների շարք ունենալ, նաեւ բանավեճերի շարք ունենալ մեր մարզերում բնակվող մարդկանց հետ։ Եվ Մհերին մենք պատահական չենք վրանձել։ Մհերը ունի շատ հրաշալի ընտանիք, 4 հրաշալի երեխաներ, եւ շատ ուզենք, որ կիսվեր իր փորձառությամբ, թե ինչպես է կառուցվում հարաբերությունները իր ընտանիքի հետ, իսկ ինչու ընտանիքի, որովհետեւ մեր բուն թեման ինչի մասին էս խոսելու, խոսելու դա ընտանեկան բռնությունն է։ Այսինքն ինչ բան է բռնություն ընտանեկան, ինչ են մարդիկ հասկանում բռնություն ասելով, ինչպես է ընդհանրապես հնարավոր խուսափել ընտանեկան բռնությունից, ինչպես է հնարավոր կանխարգել, ինչ միջոցներ կան, եւ մարդիկ ինչ են պատկերացնում ընտանեկան բռնություն ասելով, եւ ես շատ ուզեի, որ մենք այստեղ ունենայինք շատ անկեղծ զրույց, քանի որ ֆորմատը հենց այդպես է նախատեսել, այն որ սա լինելու է զրույց, եւ մայրը օգնելու է մեզ, որ այդ զրույցը կայանա, այսինքն ինքը այն մարդն է, որի հետ պիտի այդ մտերիմ կոնտակտը տեղի ունենա, եւ շատ ուզեինք, որ մարզում այս թեմայով խոսակցություններ լինեին, որպեսզի այն հարցերը, որոնք ձեզ մտահոգում են, չմնան ձեր մեջ, եւ դուրս տան, եւ մենք փորձենք հասկանալ, թե ինչպես կարող ենք օրինակ այդ հարցերի լուծումներ առաջարկել ձեզ, կամ դուք ինչպես եք պատկերացնում հարցի լուծումը, հա, օրինակ ընդանուրը բռնությունը շատ եւ խոսելի թեմա է, հա, եւ շատ էմսի թեմա է, որ մարդիկ դժվարությամբ կխոսեն այդ մասին, շատ անհատական, հա, եւ շատ ինչ որտեղ նաեւ մարդկանց առաջվող ամենամոտ հարցն է, այնպես որ այս հարցերը դժվար են բացվում, եւ մենք ուզենք, որ դուք այս անգամ բացվեի եւ փորձեի մեզ հետ մտնել կոնտակտի մեջ։ Այսքան մեր ծրագրի մասին։ Ներողություն, ես ուղղակի մի բան ավելացնեմ, հարգելի ներկաներ, որ եթե դուք հարցեր կունենաք Մհերին կամ տարբեր իրավիճակներում ձեր լուծումները կունենաք, անպայման ոչ թե եթե, այլ անպայման պիտի հարցեր ունենաք, յուրաքանչյուրից կտրվի ձայնի իրավունք, եւ ոչինչ խոսելու հնարավորություն կունենաք, եթե ասելի կունենաք։ Հա, կարող եք կարծիքները ձեր արտահայտել իմ գործընկեր Լիթի հետ ծանոթացեք Ավակյան, ինձ օգնի ձեզ հետ աշխատի ուրեմն դահլիճից, կունենաք հարցեր, ես խնդրում եմ անպայման ակտիվ լինել, տալ հարցեր, ամենանուրբ, ամենա տարբեր հարցերի վերաբերյալ կարող եք ուրեմն Մհերին հարցեր։ Այս թեմայի մասին մենք հնարավորություն ունենք լսելու Մհերին այս թեմայի առնչությամբ, ընդհանրապես ընտանեկան արժեքների մասին, հա, ընտանեկան բռնության մասին, ինչպես խուսափել, ինչպես կանխարգել եւ այլն, կլսենք Մհերին, հետո ունենանք շատ հետաքրքիր հարցեր եւ իմ ասած այդ մտերմիկ անկեղծ զրույցը։ Մեզ բարի ճանաչում եմ ջան։ Ես եւ փորձեմ տարօրինակ հարցից սկսել մեր խոսակցությունը, ձեր կարծիքով, օրինակ, մարդկային ազատություն գոյություն ունի ընդհանրապես, թե չէ։ Կա
ով կուզի պատասխանել։ Սուսաննա Սարգսյան, 11-րդ դասարան։ Ես կարծում եմ, որ կա մարդկային ազատություն, քանի որ յուրաքանչյուրս էլ որ ապրում ենք, ազատ խոսքի իրավունք ունենք, կարողանում ենք ազատ ապրել, որոշում ներկայացնել, դա հենց մարդկային ազատությունն է, իմ կարծիքով, շարժվել, խոսել, չգիտեմ, մենք յուրաքանչյուրս ունենք ազատություն ու յուրաքանչյուրս ընտրում ենք, մենք օգտագործենք այդ ազատությունը, թե պարփակվենք ինչ-որ քարակուսիների մեջ ու չասենք մեր խոսքը, չդրսևորվենք հասարակության մեջ։ Հատարություն, ուրիշ կարծիք։ Ես հասկացեմ Նոյբերյանի շրջանից, ես մտածում եմ, որ ազատությունն է նա, եւ մարդ ինչ որ բան չի ուզում ու չի անում, այսինքն եթե մի բան անում է բռնի ուժով, ոչ թե այն որ ազատ է, որովհետեւ կարողանում է գնալ այնտեղ որտեղ ուզում է, դա մարդ ես կարծում եմ, որ ազատ է, որտեղ ես ինքս ազատ մարդ եմ, ու եթե ինչ որ բան չեմ ուզում, չեմ անում։ Ես Արնան եմ, 13-րդ դասարան։ Որտեղից? Իջևանից։ Ես ուղղակի ուզում էի ասել, որ դիտում եմ, որ ազատություն չկա, որովհետև մենք բոլորս էլ գտնվում ենք անընդհատ ինչ-որ մեկից, ինչ-որ դեպքերից կախված վիճակում, ու ինչքան էլ որ մենք փորձենք, ինչ են անենք, մենք ազատ չենք լինելու, պետք է մնանք։ Ես Միլենան եմ, Այրումից։ Ես կարծում եմ, որ ազատությունը այդ այն չի, ինչ որ մենք ինչ ուզում այդ ենք անում։ Ազատությունը իրականում այն է, որ մենք եթե ինչ-որ բան չենք ուզում, մեզ չստիպեն, որ մենք անենք։ Ըստ իս։ Շատ լավ։ Փորձենք եղած մտքերը, հա, երևի։ Ես շատ ուզում եմ, որ տղակից մեկն էլ բան ասի։ Դրաներ։ Պասիվ են դրաները։ Ձեր կարծիքով ազատություն կա, թե չէ, կամ դուք ձեզ ազատ համարում եք, թե չէ։ Ոչ, ես չեմ համարում։ Ուղղակի այսպիսի խնդիր կա։ Մարդիկ սկսեցին ստարգամ ձեր կարծիքին, որ ամենաշատ տարածվածներից մեկն է, որ ազատություն գոյություն չունի։ Այդ դեպքում մի քանի հարց է միանգամից առաջանում, ով պատասխանեց, երբ որ դուք ասացիք, որ ազատություն գոյություն չունի։ Դուք պատասխանողը դուք էիք, թե ով էր, ով տվեց այդ պատասխանը։ Չէ, ես գիտեմ, ով տվեց պատասխանը։ Այսինքն, եթե ես ազատ չեմ, ազատություն չկա, նշանակումա ցանկացած քայլ, ցանկացած արարք պայմանավորված է ոչ ինձնով, որովհետև առնվազն կարելի է ենթադրել, որ եթե ես խոսում եմ ազատ արարքի մասին, ես պիտի այդտեղ ներկա լինեմ, այսինքն ես պիտի լինեմ այդ արարքի նախաձեռնողը։ Եթե համարում ենք, որ ազատություն չկա, այդ դեպքում ես կուզենայի իմանալ, օրինակ, երբ որ դուք ասում եք ազատություն չկա, ով էր ասում, որ ազատություն չկա, քանի որ այդ ասողը դուք չեք, եթե ազատություն չկա, էլի։ Ինձ համար անձամբ մարդկային ամենամեծ հատկանիշներից մեկ, ամենամեծ հնարավորություններից մեկը դա մարդու ազատությունն է։ Մեր կյանքում շատ հաճախ մենք, ոնց որ մենք ինքներս կամ մեր անհատականությունը բաց ենք թողում, կարող ենք համաձայնել նաև սրա հետ, որ կան այդ դաստիարակության արտաքին այդ պայմանները, սոցիալական հարաբերությունները եւ այլն, որոնք նաև ազդում են մեր վրա եւ ինչ որ առումով կանխարոշում են, թե ինչպիսի մարդիկ ենք մենք, կարող ենք ասել, որ այդպես։ Այդ մասը կարող է հարցնալ գալիս։ Բալա, եթե մի կողմից ես գենետիկորեն եմ պայմանավորված իմ ծնողներով, մյուս կողմից ես պայմանավորված եմ ես արտաքին միջավայրով, ինձ դաստիարակում է, ձևավորում է եւ այլն, բայց ես որտեղ եմ, որտեղ եմ տեղ ես, ուր եմ ես, այն ինչ որ ինձ դաստիարակ, ինչպես ինձ դաստիարակել են, ես գործում եմ դաստիարակությունից ելնելով, այդ էլ դեռ ես չեմ։ Մհեր ջան, իսկ հասկանալի է ես տամ, իսկ ինչպես այդ ազատությունը պաշտպանել, ասենք մի տեղ, հա, ձեր ասած ընտանիքում, որտեղ տարբեր մարդիկ կան եւ ամեն մեկը իր ազատությունն ունի, մայրս իր ազատությունը ունի, հայրս իր ազատությունը ունի, տատիկս, պապիկս իրենց ազատություններ ունեն, ես ինչպես հաստատվեմ ընտանիքում այդ ազատությունը պահելով։ Նախ պիտի այդ ազատությունը լինի, ոչ վնասեմ իրենց ազատությանը, իրանք չվնասեն իմ ազատությանը, սակամազ գանք դրա, ես հասկանում եմ ձեր խոսակցությունը,
ճիշտ ճանապարհի վրա։ Շատ եմ ուզում մոտենալ մեր թեմային, ինչպես անել, որ ի վերջո գալիս ենք այդ հետ մի անհանգստացի դոնկար։ Ես ասեցի, ես ծանր բան զրուցակից եմ տալու, ով, բայց չեմ կորցրել, էլի ուրեմն գնում այնպես որ նորմալ։ Հիմա գանք նելի մտահոգության առարկային։ Ինչի ես համատարար հերրից սկսեցի ես խոսակցությունը։ Եթե մենք չընդունենք, որ կա յուրաքանչյուր մարդու մեջ այդ երրորդ մասը, երրորդ էլեմենտը, որը հենց այդ մարդն է, որը իր էությունն է իրական, հիմքը, որի վրա կառուցվում է իր իրական անհատականությունը, մեր ներընտանեկան հարաբերությունները այդ ներկա ժամանակում շատ-շատ սարսափելի ծանր ու դժվար կլինի կառուցել։ Ինչու՞։ Մենք հիմա ապրում ենք շատ հետաքրքիր ժամանակներում։ Օրինակ, ընդհանրապես մի 100 տարի առաջ այս թևը շատ ուժեղ էր և դա շատ լավ էր, որովհետև միջավայրը, հասարակությունը, ընտանիքները, տոհմերը իրենք որոշում էին, թե օրինակ երիտասարդները ոնց պիտի ապրեն, երբ պիտի ամուսնանան, ինչ հարաբերություններ պիտի կառուցեն ընտանիքի ներսում, ինչպես պիտի հարաբերվեն զոքանչների, սկեսուրների և մյուս բոլորի հետ, այդ ամբողջ փաթեթը։ Խաղի կանոնները դրված էին դրսից, ու դա թույլ էր տալիս մեզ որպես հասարակություն գոյատևել, ապրել, որտեղ եթե այդ համակարգը չլիներ, մենք քանդվեինք, այսօր չէինք հասնի այսօրվա։ Բայց ժամանակները փոխվում են, փոփոխությունը եկել հասել ընտանիք։ Հիմա շատ մեծ արագությամբ ամբողջ աշխարհում, բայց մասնավորապես Հայաստանում, այն ինչ որ եղել է դրսից պայմանավորող ընտանիքը, թե ինչպիսին պիտի լինի ընտանիքը, այդ սկսել է քանդվել ու շատ արագ։ Եվ դա նաև էլի լավ է, և նա էր լավ, և սա էր լավ։ Ինչու՞։ Որովհետև մեր ժամանակներում այն երրորդ կետը, այն անհատականությունը, սկսել է ավելի ու ավելի ուժեղանալ մարդկանց մեջ։ Գիտակցված, թե չգիտակցված, մարդը զգում է, որ ես ինչ-որ արժեք եմ ներկայացնում ինձնից։ Միջավայրը, այս մարդու իրավունքների ամբողջ պատմությունը հիմնված է հենց դրա վրա, որտեղ եթե դա չլիներ, այս մարդու իրավունքները, բաներ, համընդհանուր հռչակագիր ընդհանրապես գոյություն չէին։ Հիմա դառնանք այդ քանդվող հարաբերություններին ու հասկանանք, թե ինչ է կատարվում այսօր, օրինակ Հայաստանում։ Հայաստանում հիմա, օրինակ, մենք ունենք ամուսնությունների ճգնաժամ, ու այս տարի մի քիչ ավելի լավացել է իրավիճակը, բայց մի քանի տարի առաջ այն աստիճանի ճգնաժամ էր, որ կառավարությունը հատուկ բան պատվիրեց հետազոտություն, որ հասկանա, ինչ է կատարվում այս մարդկանց հետ։ Ամուսնավորությունները սարսափելի շատացել էին, ու հետաքրքիր տենդենսներ էին սկսվել, եթե մի 10 տարի առաջ ամուսինները իրար համբերում էին, իրար դիմանում էին մինչև մի 20 տարի ապրել իրար հետ, երեխեք մեծանում էին, հետո բաժանվում էին, հիմա սկսել են շատ ավելի շատ բաժանվել 1-2 տարի ամուսնացած երիտասարդներ։ Դա ցույց է տալիս, որ այն ինչի մասին ես խոսում եմ, այսինքն այդ անհատականությունը, այդ էգո կոչվածը, բայց իրական, ոչ թե այդ վատի մասով չէ, ինքը սկսել է ավելի ու ավելի ուժեղանալ։ Եվ եթե մենք ուզում ենք ունենալ ապագայում նաև ընտանիքներ, մենք պետք է հասկանանք, ինչ անել այս իրավիճակի հետ։ Եվ սա հետ է նաև կապված այդ ընտանեկան բռնություն կոչվածը, որ կարևոր էսօր խոսում ենք ընտանեկան բռնության մասին, պատկերացրեք սենց իրավիճակ։ Միած սենյակ է, ընդեղ 5 գայլ, ու այդ գայլերին մի շաբաթ ոչ հաց եք տալիս, ոչ ջուր, հետո դուռ բացում եք ու մի աման ջուր եք դնում, մի կտորը մի սեք կցում, ինչ կլնի այդ սենյակ։ Նայած այդ գայլերին սեղել են, թե կարող եմ գայլերը մի ձև են լինում։ Եթե մի շաբաթվա ընթացքում հասնեն իրար հետ լեզու գտնել,
կկիսվեն հաստատ, իրար հետ լեզու չգտնեն, իրար կսպանեն, թե ով դիրնիսը ու ջուրը խմի։ Լավ, ուրիշ կարծիքներ կան։ Ինչ թվում է, հենց գայլերի պահով գոյության կռիվը արդեն կաշխատի, որ ամեն մեկը կձգտի, որ ինքը հասնի այդ ջրին ու մսին, ու ժողովուրդը պարզ կհաղթի, նա ով այն մնացած թույլերին կարողացավ հաղթել, ինքն էլ կուտի ու առաջ կգնա կապրի։ Այսքան։ Ուրիշ կարծիք կա։ Չէ։ Լավ, որպես հաջորդ քայլ պատկերացրեք, որ 5 մարդ են այդ սենյակում։ Ինչ տեղի կունենա։ Կա պատասխան, 5 մարդ են։ Կա։ Վիդեոպեք ունենք։ Քանից ակտիվ չեմ տեսնում։ Լավել ակտիվ մարդ է։ Չէ, արդեն մարդկանց կողմից խելքին մոտ կլինի բոլորը, կսկսեն մտածել միմյանց հետ և բաժանեն հավասար մասերը, որ միասին կիսվեն բոլորը։ Այլ կարծիքներ կան մարդկանց մասին։ Շնորհակալություն, իմ կարծիքով մարդը տարբերվում է կենդանիներից նրանով, որ նա կարողանում է մտածել և շատ հնարավոր է, որպեսզի, որ նա կարողանա կիսվել մնացածի հետ, լինեն տարբերակներ, բայց ես կասեմ, որ հնարավոր է, որ այդտեղ գոնա 2 մարդ մնա, վերջում որ թե մեկը։ Իսկ թվում է, շատ կուզեի մտածել, որ 5-ը հավասար դիտեմ, բայց կարծում եմ, որ իրար էլի նույն բնազդը կգործի ու եթե ինչ-որ ժամանակ մարդ սոված մնա, կդգտի այդ ուտելիքը։ Տեսեք, կենդանիների դեպքում միանշանակ է, բոլոր կենդանիների դեպքում ամեն դեպս զարգացած կենդանիների չակերտավոր դեպքում մենք կարող ենք 100%-ով կանխատեսել, թե ինչ տեղի կունենա սենյակում, եթե մենք այդ կենդանիներին սոված պահենք երկար ժամանակ ու հետո կերկցենք։ Մարդկանց դեպքում բացարձակապես հնարավոր չէ կանխատեսել ինչ տեղի կունենա, որտեղ մարդկանց դեպքում կախված է, թե ովքեր են այդ մարդիկ, սենյակում գտնվող մարդիկ։ Որտեղ մի դեպքում կարող են լինել մարդիկ, որոնք իրենց կպահեն ծեր կանխատեսածին նման, այսինքն կենդանու պես, ամենաուժեղը վերցնի ուտելիքը։ Այլ մարդկանց դեպքում կարող են լինել մարդիկ, օրինակ ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Լենինգրադ քաղաքը երկար ժամանակ շրջափակված էր ու սնունդ չէր մտնում, ու սով էր սկսել այն աստիճանի, որ մարդիկ իրար էին ուտում, կանիբալիզմ կար էլի։ Բայց եղել են մայրեր Լենինգրադում, որոնք իրենց երեխայի բաժինը կիսել են, բաժանել են, տվել են այլ երեխաների, որ իրենք նրանք էլ չմեռնեն։ Սա շատ-շատ կարևոր, եթե ես գիտեմ, որ իմ դիմացինի մեջ կա այդ անհատականությունը, իմ վերաբերմունքը իմ դիմացինի նկատմամբ այլ է, եթե ես բացարձակ զգացողություն չունեմ, որ իմ դիմացին դիմաց մարդ է կանգնած, իմ հարաբերությունները ես կարծում եմ բացարձակապես այլ կերպ, իսկ մարդ լինել նշանակում է ունենալ ամեն որևէ բանով չպայմանավորված անհատականություն, այսինքն այն ինչ որ ես եմ, ուրիշ ոչ ոք։ Հիմա բերեք քայլ առ քայլ մոտենանք այն բաղձալի պահին, երբ որ դուք երկար թե կարճ սիրահետումներից հետո, չգիտեմ, ընկերություն անելուց հետո որոշում եք ամուսնանալ և ընտանիք կազմել։ Երբ կհասնեք արդեն իմ մտահոգությանը։ Այո, երբ հասնենք Լելի մտահոգությանը։ Այո։ Ես ու կինս այս տարի կնշենք մեր 20-ամյակ ամուսնության, 4 երեխա ենք մեծացրել, մեծացնում, աղջիկ-աղջիկ տղա աղջիկ է դել ասեմ, որտեղ որ ասում 4 երեխա, ասում են բա ինչ են, ասում են 3 աղջիկ մի տղա, ասում են հա վերջինը տղա է, ասում են չէ, նախավերջինը տղա։ Մի քանի գործնական խորհուրդ 20 տարվա ամուսնական փորձ ունեցող մարդուց, խոսեք իրար հետ։ Միշտ լինում են իրավիճակներ, երբ որ քեզ թվում է, որ դիմացին է ինչ-որ սխալ բաներ անում, վատ բաներ անում, քո դեմ ուղղված բաներ անում, հատկապես քեզ ներվայնացնելու համար ինչ-որ բաներ անում և այլն։ Եթե չես խոսում, այդ ամեն ինչը սկսում է կուտակվել ու ունենալ շատ վատ ավարտ և ձեր և ձեր ընտանիքի համար։ Ես եկա տուն, տանը ճաշ չկա, ասենք թե։ Ոչ թե ներս եմ գցում, այլ գցում եմ խոսում, ասում եմ, ասենք, ինչի,
Ուրեմն ասեմ ձեզ, իմ փորձից, 20 տարվա փորձից 100-ից 93 դեպքում դա ունեմ ինչ որ պատճառ, որը եթե հարցնում ես, քեզ ասում են, ասում ես, հա, դա պարզ է, նորմալ է։ Եթե չես հարցնում, այդ մնում է ու դու դա վերագրում ես ամենահնարավոր վատ սարսափելի դավադրության, որ քո դեմ հյուսվում է։ Ես տենց մի քանի տարի մեր ամուսնական կյանքից հետո որոշ բաներ կարողացա բացահայտեմ, թե ես ինչ եմ նյութել, ասենք, ուտեն շատ հետաքրքիր է, էլի։ Ես ձեզ մի հատ դեպք պատմեմ դասական միջալոց, իմ կնոջ, իմ մայրիկի և իմ զոհքանչի այդ եռանկյունու հետ կապված, դա բան, Բերմուդյան եռանկյունին ասենք։ Կին, զոհքանչ, ով է կորում այդ եռանկյունու։ Իհարկե, ամուսին, դա համարդ է։ Որ պատկերավոր լինի, թե ինչ կարևոր նշանակություն ունի խոսել։ Երբ որ մենք մեր առաջնեկին ունեցանք, ինչ որ մի ժամանակ կինս գնաց իմ հայրական տուն, որ մայրիկս իրեն օգնի, հետո առաջ 40 օր նա բան եւ այլն ես կնենք։ Ու օրից մի օր զոհքանչս եկավ իր աշխան տեսության։ Հետո իրադարձությունները զարգանում են սենց։ Երեք վիրավորված կին, մինչև հոգու խորքը։ Ես լսում եմ երեք պատմություն։ Նույն բանի մասին, նույն իրադարձության մասին։ Ուրեմն տեսակետ մեկ, իմ մայրիկը պատմում։ Ուրեմն ես առաջին օրվանից չթողեմ այդ աղջիկը մի հատ ծանրություն բարձրացնի, մի հատ բան ստեղծ վերցնի տանին դեր, նոր երեխա ունեցել, ես բակ թողեմ, նա մի բան եւ այլն ես կնենք, ու հենց իրա մերը գալիս, հա, այդ աղջիկը տաշտով ջուրը վերցնում, հա, տեսեք, ես տանը ես եմ գործանում, ահ երեխեն ունեցել եմ քիչ չի, ծանրությունն էլ տանում եմ, բերում եմ բան եւ այլն ես կնենք։ Ես մի տեսակետն է, որ հարսը չարամտորեն տաշտի ջուրը վերցրեց, երեխու հետ թողածն ջուրը, տարավ թափեց, որ ցույց տա, որ ես եմ ստեղան։ Հիմա տեսակետ երկրորդ, զոհքանչ։ Ես իմ երեխուն մեծացնեմ, ասնեմ, վերջը տամ ձեզ բան, դուք իմ երեխուն սենց լանի տան, որ այլ թափնեցեն։ Բասային, բասաձևը, սա բանը, սա վերաբերմունքը եւ այլն, եւ այլն։ Նոր երեխա ունեցած աղջկան, պաշտով է ծանրությունները ջուրը տանի թափի։ Վրդոված զոհքանչ կա, վրդոված զոհքանչից վախենալու շատ քիչ բան կա, օրինակ, ասեմ ձեզ։ Այդ տղաների համար հատուկ։ Հիմա տեսակետ համար 3, կինս։ Գնացել եմ ձերոնց տուն, մամատ առաջի օրից մինչև վերջ չի թողել ոչ մի բան անեմ, այդ ծանրություններ տանեմ եւ այլն եւ այլն։ Իմացել եմ մամաս պիտի գա, մամաս որ եկավ, տեսավ ես բան չեմ անում, պիտի ասի ես սանիշ դաստիարակություն եմ տվել, եկել ա բայը բասա, մատը մատին չի տալիս, այն մեծ կնիկը դեմը ես ակաշ տալիս, այն ակաշ տալիս, որպիսի ցույց տա, թե ինքը ինչ դաստիարակված անող դեպը աղջիկը, վերցրել ատես ծանրացանը և տաշտը տարը ջուրը թափել։ Հիմա տեսեք, տեղի ունեցել մի բան, երեք բան տեղի չի ունեցել, ընդամենը մի բան ա տեղի ունեցել, բայց մասնակիցները, բոլոր երեք մասնակիցները ամեն մեկը մի ձև են հասկացել, ընդվորում տեղի վատ բան տեղի չի ունեցել, ասինք ոչ մի չարամտություն չի եղել, ոչ մեկին վիրավորելու, վնասելու ծանկություն չի եղել, եղել անդամեն թիրոմացում, եթե այդ ժամանակ իրանք իր հետ խոսեին, մի բերան, մեկը մյուսին մի բան ասել, պարզվել ինչ միջոցա, այդ խնդիրը կհարթվեր, բայց այդ խնդիրը բավական երկար հարթվեց, ասենք ես։ Հիմա ձեր կյանքում, ձեր համատեղ կյանքում, այդ չխոսելը և չլսելը ճանապարհներից մեկն է, որ
կարա հասունանա, կարա հասունացնի իրավիճակ, որտեղ մենք ունենանք այդ այսպես կոչված ընտանեկան բռնություն։ Հիշեք, որ ընտանիքի առաջին ճակ, որ տալիս ընտանիքում, այդ վստահությունը, առաջինը հանձնում է վստահությունը։ Եթե դուք վստահությունը կորցրեցիք, դա գրեթե միշտ ճանապարհ է դեպի քանդել այդ ընտանիքը։ Եվ միջալով դա էլ մի ուրիշ խոշոր պատճառը, որը հանգեցնում է ընտանեկան բռնություն։ Դեպոր երկու մարդ, որոնք ըստ էության իրանց ունեցած ամենաթանկը են, ինչ որ իրենք ունեն և ինչ որ կարողանալ են միասին ամենաարժեքավորը ստեղծել, այդ երկու մարդիկ սկսում են օտարանալ, իրանց մեջ ինչ-որ ճաքեր են առաջանում ու իրենց կյանքը սկսում է թունավորվել անվստահության պատճառով։ Երբ որ այդ ողորթը մտնում է, դա գրեթե միշտ տանում է քանդման վեճերի, կռիվների, եթե չասեմ ավելի վատ բաներ։ Մհեր, եթե թույլ կտաս մի հարց տամ, ինձ թվում է, որ այս հարցը մեզ համար շատ հետաքրքիր բան կարող է բացահայտել։ Ընտանեկան բռնության ծավալների, հա, վերաբերյալ, օրինակ տեսեք, Մհերը ահագին հետաքրքիր ինչ-որ բան է պատմեց, որոնք թվում են կենցաղային են, չէ՞, բայց այդ ամեն ինչը ըստ էության տանում է բռնության, այսինքն կարող է ծնել բռնություն ընտանեկում, որը ոչ ոք չի կարող ասել ինչով կավարտվի։ Մի դեպքում ամուսնավորությամբ, մյուս դեպքում մենք գիտենք, որ սպանություններով շատ հաճախ ենք լսում, չէ՞, որ ընտանիքում ինչ-որ մեկը բռնության ենթարկվեց, տեղ ունեցավ սպանություն և այլն։ Ես քանի որ հասկացա, որ մեր աշխարհագրությունը շատ լայն է, գյուղեր ունենք շատ, որոնք մարս կենտրոններից, վարչական կենտրոններից ասեն, շատ մեծ հեռավորության վրա կարող են գտնվել և այլն, և այդտեղ ինչ-որ տեղի է ունենում, այդքան անհաղորդ չլինեն, հա, մարդիկ կենտրոնի կյանքին, կենտրոններում միշտ մի տեսակ ուրիշ կերպ է կյանքը դասավորված։ Ես կուզեի հասկանալ, օրինակ, ձեր գյուղերի, ձեր համայնքների կյանքի օրինակով շատ են այդ ծավալները, օրինակ, որտեղ դուք նկատում եք, որ այս կենցաղային բաները, որոնց մասին մենք հիմա խոսում ենք, որոնք ի վերջո բերում են բռնության, շատ-շատ են, և մարդիկ չեն խոսում իրար հետ, մարդիկ չեն հարաբերվում, չեն փորձում այդ խնդիրները պարզել։ Ինչ ծավալներ ա, ինչի մասն ա խոսքը, ինչքան հաճախ են, հա, ձեր շրջապատում լինում այդպիսի բաներ։ Դուք կարող եք նաև ձեր ընտանիքների փորձեք իսկ, շատ հետաքրքիր կլինի լսել նրանք, ոնց են ձեր ընտանիքներում այդ հարցերը լուծվում։ Ես Վանհի Ստեփանյանն եմ, ես ինքս ապրում եմ գյուղում, Գանձաքարում եմ ապրում, և կարծում եմ, որ գյուղում ճիշտ է, այդպիսի դեպքերը շատ են լինում, տարբեր կենցաղային խնդիրներ միշտ են լինում, բայց հիմնականում այդ ամենը գաղտնի է բանում միայն նրա համար, որ գյուղում դա ոնց որ խոսակցության առարկա չդառնա, բայց հենց որ ոնց որ ասում են, դանակը հասնում է ոսկորին, դա հնգեսում է նրան, որ եթե օրինակ կինն է, եթե կինը չի համաձայնի, ինքը գնում է ոնց որ իրենց տուն, հորական տուն, հորական տուն, ու սպասում է մինչև իր ամուսինը գա ներողություն խնդրի, կամ որը մեծամասնությամբ չի լինում իհարկե, կամ հաշտության եզրեր փնտրում են, կամ չեմ փնտրում, կամ նա ասում է ինձ համար դու ուրիշ տուն ար, ես գնամ այդտեղ մի երեխաների հետ մնամ և քեզանից բաժանվեմ, ես չեմ կարողանում քեզ հետ լեզու գտնեմ և այլն։ Խնդիրները իհարկե շատ են ընտանիքում, իհարկե իսկ այդ որ ասում եք դանակը, որ հասնա ոսկորին, այդ որ պահն է, երբ է հասնում։ Այդ գիտեք որն է, որ արդեն բավական երկար ժամանակ իրենք ամուսնացած են ու կա մի խնդիր, որի մասին չեն բարձրաձայնել, ու անընդհատ այդ խնդիրը կրկնվել է ու ոչինչ չեն ասել, ու արդեն այն պահն է հասել, որ արդեն ոնց որ ասած էլի սենց սկեսուր ու հարս, ու որ այն պահն է այնքան վատ է, որ սկեսուրը դաշե չի թողնում իր հարսը լվաց քանի մեքենայով, ասում է ոնց որ լույսը տպում է, կամ դաժե լվացքի փոշին ասում է մեկ ուպը պետք է միամիս օգտագործես, եթե պրծավ չես լված չես անելու, այդ ձեր, ու ենքան սրվել էր այդ իրավիճակը, որ վերջո ինքը թողնում է, դնում է իր հորտոն ու ասում է ես դաժե թկատնում եմ երեխեքի վրա, ես սենց չեմ կարա, ու ամենավատները, որ հենց իր ամուսինը ասում է դու իրավունք չունես իմ մորը ինչ-որ բան ասես, դա քեզ իրավունք չի տալիս։ Իսկ կարծում ես այդ սիտուացիան ինչպես կարելի է ուղղել, հարթել, չգիտեմ, օրինակ դու ոնց կլուծեիր այդ հարցը, դու մի պատկերացրու, ասենք չեմ ուզում քո վրա բերեմ, բայց պատկերացրու դու այդտեղ այն մարդես, որը պիտի հարթի այդ սիտուացիան, միգուցե հերոսն ես այդ պատմության, ինչ կերպ կփորձեիր լուծել այդ խնդիրը։ Իրականում գյուղում ինչ-որ կարծիք փոխելը դա այնքան դժվար է, ոնց որ մարդը էությունից հրաժարվի, դա իրականում այդ ձևը,
Եթե դու խոսում ես գյուղում քո դիմացինի հետ ու ինքը տարիքով ավելի մեծ է քեզանից, նո մոտապես քո ծնողների տարիքի։ Ու եթե իրանք ունեն ինչ-որ բանի մասին ինչ-որ տեսակի, դու ինչքան է փորձես իրանց համոզես, ինչքան է փաստեր բերես, դա իրականում իրանք չեն ընդունել։ Դա տենց է։ Բայց եթե օրինակ ես ունեի այդ իրավիճակում, այստեղ հիմնականը մեղավորը հենց այդ ամուսնու մայրն է։ Ես դա իրականում ես իրական դեպք եմ ասում հիմա։ Այդ միջադեպը իրականում եմ գյուղում եղել, բայց հիմնականում հենց այդ միջադեպ, հենց այդ ժամանակ, այդ միջադեպում եղել է մեղավորը սկեսուրը, որ իր հարցին այդքան եղել է։ Ինքը դաժե ասել է, որ դու քո ամուսնու վաստակած գումարի հետ գործ չունես, ես եմ տնօրեններում, ես իմ որդին, դու ինչ գործ ունես, դաժե ձեւ աղել։ Ու ըստեղ հարցն է նաև եղել նրանով մեղավոր, որ ինքը հնազանդվել է, նու արդեն 15-16 տարի ինքը դրան հնազանդվել է։ Իսկ ինչ կարող էր անել ժողովուրդը, եթե չհնազանդվեր։ Ասենք մտածել եք, օրինակ Վանուհու ասած դեպքը ստերիցան շատ դասական դեպք է, հա, որ շատ են լսում այս տեսակ պատմություններ։ Ինչ ձևով կարող եք հանդիպել։ Ուղղակի շարունակեմ ես ճակա։ Իսկ հիմա մեր գյուղերում, բոլոր գյուղերում էլ ես նույն դեպքն է, ամենակարևոր նույն դեպքում, քանի որ կան տարբեր, այսպես ասած, կրթություն ունեցող մարդիկ, կես սուրով արդեն երեխաները բոլոր տարբեր կրթություն ունեն, ու սկեսրոջ ու մնացածի համար նորման սահմանված իրենց այդպես են դասակերպել, իրենք ետ են տեսել, ետ են սովորել, բնական է իրենց համար նորման էտ է, ու մեր համար նորման այլ սահմանված, այլ չափանիշեր են, արդեն ժամանակներն է փոխվում, մարդիկ արդեն տարբեր տարիքներ ունեն, իրար չեն հասկանալու, դա բնական է, բայց արդեն այդ ջահել, այսպես ասած, զույգը ինքը պետք է իր համար ընտրի իր լավը ու վատը։ Եթե կինը հնազանդվել է ու իր համար այդ վիճակը լավ է, ուրեմն պետք է միջև վերջին այդպես մնա իմ կարծիքով։ Իսկ եթե սկզբից ինքը ընտրությունն է, չէ՞, անում, պետք է տենա ինչ անում։ Եթե ընտրել է այդ կյանքը, այդ կյանքով է պետք է շարունակի, ու ձեր ասած ինչ պետք է անի, եթե չհնազանդվի, կարծում եմ, որ հենց պետք է հնազանդվի միջև վեր։ Արդեն երեխաների հարցն է, եթե տեննոս դու էլ խնդիր ունես, քո երեխաների պետք է դաստիարակես զանգես, որ իրենք իրենց համար լավն ու վատը տարբեր են։ Այսինքն ինքը պետք է հաշտվի, հա, այն իրավիճակի հետ ինչու կա, եթե ինքը սկսեր հասկանալ, որ դա չի փոխել, եթե ինքը կարող է փոխել, չի փոխել, հաշտվելա։ Իսկ եթե չի կարող փոխել, իսկ ինչ պետք է անի, եթե չի կարող փոխել։ Այսինքն փոխի սկիզ սկեսուրի մտածելակերպը, որ արդեն երևի սկեսուրի մտածելակերպը 63 տարեկան է եւ չի փոխվելու։ Հա, եթե ինքը ամուսնացել է, սիրել է այդ մարդուն, մտել է այդ ընտանիք ու տեսել է, որ ամեն ինչ իր պատկերացումով չի, ի՞նչ է։ Հենց ինձ թվում է, խնդիրը գալիս է նրանից, որ հենց այդ ամուսնությունները այնպես են կայացել, որ որոշել են մեծերը ամուսնացել։ Ամենամեծ խնդիրը դրանից է գալիս, իսկ հիմա արդեն այս տարիքի շատ կան, որ նաև ճիշտ է ասում, սիրելով են ամուսնացել, բայց իրավիճակը ուրիշ կերպ է բացահայտվել։ Ինչ լուծում ունի։ Իսկ այնքան հնազանդները ճիշտ չի, որովհետև դու քո կյանքը խորտակում ես, եթե դու ապրում ես այս միջավայրում, որտեղ դու ստրուկ ես, որտեղ դու ենթարկվում ես ուրիշի ասացներին, ու դու քո ակարծիքը չես կարող հայտնել, ու դու ժողք ես համար այս միջավայրը։ Նախ այդ կինը պետք է խոսեր ամուսնու հետ, ամենակարևորը ամուսնու հետ խոսել։ Բայց կարա՞ք չի դրանց հետո աներ է ամենից։ Բայց այս մոր բնավորությունս մենք հասկացանք, կինը պետք է խոսի ամուսնու հետ, բացատրի, ու եթե իրավիճակը հասնի, եթե մեղավորա կեսուրը, կներեք, հա, ուրեմն պետք է կամ առանձնանան, որովհետև խորտակում այդ ընտանիքը, եթե սիրելով են ամուսնացել, կամ էլ փորձեն իրար մեջ լուծումը գտնեն, բայց հնազանդվել է շատ ծայրահեղ երևույթ, որովհետև այդ կինը իր կյանքը զուտ խորտակում է, ամուսնանում են երջանիկ լինելու համար, հասարակության համար երջանիկ ընտանիք են ստեղծում կամ երեխաներ են տալիս հասարակության, այդ երեխաները դժոխային միջավայրում են ապրելու, ու ես ասում եմ, դա ճիշտ չի։ Կա էլի կարծիք, որ կա մարդ, որ հա, ես կարծում եմ, որ պետք է ավելի ճիշտ ասեմ, այդ քննությունը, որովհետև մի օր սկեսուրով ուրսի վիճակում ունեմ, տեսնի թե ինչ դժվար է այդ ընտանիքում միջերը մնացելը, հասանելը դառնալը։ Դու ես ունեմ մի կարծիք, որ անկախ ամեն ինչից պետք է երիտասարդները ապրեն առանձին, իսկ մեծահասակները վայելեն իրենց կյանքը։ Այսինքն
մեծահասակների խանգարում էին երիտասարդները, հա։ Շատ լավ։ Ես մոտավորապես, այսինքն ինչքան սիտուացիաներն են բազմազան ու տարբեր, ես հասկացա, որ նույնքան էլ ասենք այդ երկերն են, հա, շատ բազմազան տարբեր, այսինքն մարդը առաջարկում է հնազանդվել, մարդը ասում է պետք չի հնազանդվել, ի վերջո մեկը տեսնում է, որ առանձին պետք է ապրել, միգուցե դա հարցը կլուծի, իսկ եթե խոսքը վերաբերում է այնքին, որ մահերը երկար նկարագրեց, չէ, եթե ամուսինների միջև է խնդիրը, այսինքն այնտեղ չկա տատիկ, պապիկ, ուրիշ մարդիկ, ովքեր կարող են իրենք լինել որոշողը ինչ-որ հարցի, այլ կամ կա երկու մարդ, որոնք ի սկզբանե արդեն իրար չեն հասկացել, ինչ-որ պահից խնդիր է առաջացել, եւ այդ խնդիրը որևէ կերպ իրենք չեն կարողանում լուծել, այսինքն երկուսն էլ պատրաստ չեն լուծել։ Մայրը ճիշտ ճանապարհ ցույց տվեց, որ խոսելը, վստահելը, այսինքն այս ճանապարհները կան, եթե օգտագործենք հնարավոր է, բայց դեպքեր կան, որ իսկապես հնարավոր չէ, որովհետեւ գիտենք մարդիկ կան էությամբ բռնարար են, հա, մենք գիտենք, որ մարդ կա առանց, ասենք օրինակ, ծեծելու, իշխանություն բանեսներու չի կարող ապրել, հնարավոր է կան այդպիսի դեպքեր, եթե կա երրորդ կետ, բայց կուզեի մի հարց տալ ու խնդրել մհերին, եթե կա այդ երրորդ կետը, նաև այդ երրորդ կետի մասին ասել, կարծում եք, որ ինչ-որ մեկը պետք է միջամտի այս դեպքում, այսինքն արտաքին միջամտություն պետք է լինի, ինչ-որ մեկը, չգիտեմ, ինչ-որ, ես նկատի ունեմ խոսքը պետական կառույցին է վերաբերում, հա, ասենք որևէ պետական կառույց, որևէ ոստիկանություն, չեմ իմանում, կարող է, նույնիսկ կարող է ոստիկանը լինել, չգիտեմ, սոցիալական աշխատողը կարող է լինել, մենք ունենք շատ լավ ինստիտուտ, հա, սոցիալական աշխատողի ինստիտուտը, չգիտեմ, դուք ինչքանով եք օգտվում այդ ինստիտուտից, ոչ միայն պետական հաստատությունները, նաև հաղորդում ենք ան շատ այդ բռնության, թե հայկական հեռուստաընկերություններում, թե ռուսական, որ մենք ամեն օր առնչվում ենք, ամեն օր ցուցադրում են այդ, որ չգիտեմ, երևի իրենք փորձում են լուծումը գտնել հոգեբանների, այդ հեռուստաընկերության, չգիտեմ, կամ պետական մարմինների համապատասխան միջամտության փորձում են, քան իրենց մեջ, իրենց խոսելով ներքին խոհանոցում, չգիտեմ։ Լավ, կան մարդիկ, որոնք կարծում են, որ պետք է արտաքին միջամտություն, եւ ովքեր են այդ արտաքին միջամտողները, ովքեր կարող են օգնել, օգնության մասին։ Ես կարծում եմ, եթե մարդիկ իրար սիրում են, ինչ-որ կետի գտնում են իրար հետ խոսելու, ասինքն եթե ես ինչ-որ մեկի, ինչ-որ մեկի չփում եմ, ու չեմ գտնում կետը իրար հետ խոսելու, ուրեմն այդպես էլ չկա ավելացած վերա դժվարանելն է, եթե անգամ դիմես իրավաբանին, եթե դեր ցես չկա, ասինքն իրար հետ չեն կարող խոսել, ավելացած բաժանել օրը։ Հետո վերջում։ Ըստ իս ինչքան էլ զարգացած լինի, ինչքան էլ լավ լինի այդ երրորդ անձը, այսինքն ինչքան էլ լավ կարողանա խորհուրդներ տալ, միևնույն է, ճիշտ ճանապարհը կգտնեն միայն այդ երկու անձի, ինչի համար, օրինակ, երբ որ պատկերացնենք, մենք մեր համայնքում ունենք ինչ-որ խնդիր, հա, ու եկել է Երևանից մեկը, ասում է ձեր համայնքում պետք է ասես մի բան անենք, այդ խնդիրը դուք ունեք։ Հնարավոր չէ, որ այդ Երևանից եկած մարդը ճիշտ լինի, ճիշտ նկատի ձեր համայնքի խնդիրը։ Տեսեք, հնարավոր է, բայց ավելի շատ հնարավոր է, երբ որ ինքը ընդհանրապես բավական բնակիչներ ասեն, թե իրենք ինչ խնդիր ունեն, քան որ այն մեկը գա ասի, ինձ թվում է դուք այս խնդիրը ձեր համայնքում ունեք, որովհետև դուք օրինակ սահմանամերձեք, բայց ըստ իս այդ սխալը ու նույն դեպքը կարա լինի նաև ընտանիքներում, այսինքն երբ որ կողմնակի մարդ գալիս է հասկանում այս խնդիրը, դու կարող ես այսպես լուծեք, բայց նա չի կարող հստակորեն ընկալի, թե իրանց արդյոք ձեռքա տալիս այդ լուծման այս տարբերակը, այսինքն երկու անհատ իրանք պետքա գտնեն իրանց միջև ցակած խնդրի լուծումը, եթե իհարկե իրար ուսասին սիրում են, ուրիշ կարծիք, վերջում կարծիք, եւ հետո այստեղ երրորդ չափ Ես մտածում եմ, որ եթե ինչ-որ կոնֆլիկտ կա երկու մարդու մեջ, որ անց չեն կարողանում այդ հարցը լուծել, անպայման պետք է ինչ-որ մեկի միջամտությունը, ու դա չլինի հարևան, դա չլինի ինչ-որ բնակիչ, դա հենց պետք է մասնագետ, ինչ-որ կազմակերպություն պետք է լինի, որ հենց այդ հարցը լուծի, ասենք ոստիկանն էլ չի կարող այդ հարցը լուծել, որտեղ հոգեբանն է կարող այդ հարցը կարողանալ լուծել։ Իսկ ինչ կազմակերպություն եք դուք պատկերացնում, որ ասում եք կազմակերպություն, դա ո՞վ է։
Դուք նկատում եք պետության միջամտությունը, պետության ներկայացուցիչը որևէ, թե ինչ-որ կազմակերպություն, որը մասնագիտացած է, չգիտեմ։ Մասնագիտացած կազմակերպություններ, ասենք եթե կանաց բռնությանը, բռնությունը լինում է, տղամարդի բռնությունը կիրառում կնոջ, կնոջը, ինձ թվում է, որ պետք է կանաց բռնության ինչ-որ կազմակերպություն լինի, որը կօգնի։ Ներսի որ ասենք զրուց փախած կազմակերպությունները լինել են, ես մասնագիտացած։ Լավ, այստեղ երրորդ շարքում կա։ Հա, Լիլի ջան, երրորդ շարքում։ Իրականում արդեն ասեցիք, որ ես ուզում եի ասել, մենք այստեղ խոսում ենք բնության մասին, ես ուզում եմ տանել բաղից, այսինքն լվացքի փոշի կամ ինչ-որ բացման են ասկանակների լուրդա, բայց օրինակ երեք կարդում էի ես մասին իրական միջում գալս պատվաստում էի ու օրինակ 2010 թվականին 20,000 կին սպանվել է ուբիսպեչիստ, եսինքն պատվի համար դա մեծան ջուղա, որ մարդիկ սպանում են իրենց ընտանիքի անդամին, իրենց անպատվաբերություն բերելու համար։ Ու այսինքն իրականում այն, որ գիսուրը հարցին նեղացրել է կամ ամուսինն է նեղացրել ինչ-որ բանից, այդքան լուրջ չի ու դրա համար հապարզ է, ինչ-որ մեկը պետք է, դիմել պետք չի իրան մեջ է պետք, բայց իրականում կան ավելի լուրջ բանություններ, ինչի համար օգնություն ունեմ, որ ավելի ճիշտ կլինի, ինչ-որ ավելի մասնագիտացված կառույց լինի, քան բազմապատասխանատու։ Իսկ ինչ եք կարծում, այս հարցին էլ պատասխանեք, եթե կան մարդիկ, ովքեր եթե այդ օգնությանը, ասենք, դիմեն, հա, մարդիկ եթե դիմեն, ինչպեսի կլինի այդ օգնությունը, կստանան համապատասխան, ինչ ակնկալիք կա, արդյոք իրանց այդ օգնությունը տեղ կհասնի եւ ինչ ձևով տեղ կհասնի։ Ինչպես եմ ես պատկերացնում, ասես, եթե ընտանիքում ֆիզիկական բռնություն է տեղ ունեցել, այդտեղ արդեն շարունակել ընտանիքի ուղղակի իմաստով։ Այսինքն ես չեմ պատկերացնում, որ եթե ամուսինը կնոջ ծեծած կամ հակառակ կամ չտես բան, դրանից հետո իրականում հակառակն է շատ։ Չեմ պատկերացնում, որ դրանից հետո կարելի է ընտանիք շարունակել, որովհետև ես վստահ եմ, որ եթե մարդը կնոջ է կամ հակառակ բռնության է ենթարկել, հետո ինքը չի անելու, դա ինչքան ուզում այն այդ աշխատեն, այսինքն դրանից չի կարող, ուղղակի արդյունք կարելի է հորանցնում եւ չգիտեմ, դրանից հետո իրան հանգիստ ողան։ Համար պետք է, ես ավելի շատ ոստիկանության նման ինչ-որ կառուցում պատերասնում, որտեղ կլինեն նաև ոստիկանները։ Շատ լավ, ուրիշ դուք անդին ճանաչեցիք։ Գրասի փոշի նավարկած։ Այսինքն տվյալ դեպքում, հենց այսինքն մեր գյուղում, մենք որպես, ու մենք չէ, իրենք որպես առաջին կառույց համարում են ոստիկանությունը։ Այսինքն ոստիկանության դիմելով նրանք կարծում են, որ դա կլինի խնդրի լուծում։ Իսկ լուծվեց այդ ընտանիքի խնդիրը ինչ-որ կեր։ Դե հիմա իրենց ճիշտ ասած, այո, որովհետև դե իհարկե այդ կինը, այսինքն ամուսնու մայրը, քանի որ իրենք ունեն երկու երեխա, երկու երեխաներին պահելը այդքան էլ հեշտ չէ։ Ну, այսինքն ինքը չէր ուզում այդ երեխաներին պահի, ու չէր ուզում պահի, ու ստացվեց այնպես, որ հենց այդ ամուսինը գնաց կնոջ մոտ, ասեց, որ այսուհետ ինչ-որ խնդիր ունի, դու ինձ կդիմես, ու արդեն ոնց որ մորս չդիմես, մենակ ինձ հետ կխորհրդակցես, ու մի խոսքով եկան ընդհանուր հայտարարը եւ գինը վերադարձավ իրենց տուն, հաղթեց բանը։ Շատ հետաքրքիր, տեսեք, իրադրություններ են, պատմություններ են, որոնց մեջ թվում է, թե ինչ որ մի դեպքում մեզ թվում է, թե տեսեք, լուծում չկա, ինչ անել, եթե բանը բանից անցել է, հա, բանը հասել է ռիսկ ֆիզիկական բռնության, որտեղ իրականում դուք էլ երևի գիտեք, հնարավոր է կարդացել եք, որ ֆիզիկական բռնությունից առաջ լինում են ուրիշ տեսակի բռնություններ, հա, հոգեբանական, նախտնտեսական բռնություն, հա, կնոջը զրկում են բանուին շատ հետաքրքիր բաներ ասած, որ հողը տնորինում է, ասենք, ամուսինը, կինը չունի, ուրեմն, հնարավորություն ընտանիքի եկամուտներից օգտվելու, ինչ-ինչ հանգամանքներ են լինում, որոնք փաստորեն նպաստում են նրան, որ ի վերջո զարգանա բռնության ամենածայրահեղ ձևը, որը արդեն ֆիզիկական բռնությունն է։ Իսկ մինչ այդ տեղի են ունենում տարբեր տեսակի հոգեբանական ճնշումներ, հա, ինչից որ մարդը փակվում է եւ ի վերջո հանդուրժում է նաեւ ֆիզիկական, այսինքն եթե ինքը հանդուրժել է հոգեբանական, տտեսական բռնության ձևերը, ի վերջո դա արդեն կարելի է ենթադրել, որ կբերի նրան, որ ինքը կհանդուրժի նաեւ ֆիզիկական, ինչու՞ չէ, թող մի հատ էլ խփի, հա, ասենք։
Այ այստեղ այս իրադրություններում, երբ որ թվում է, թե լուծում չկա, մենք մհերի հետ խոսեցինք այն իրադրության մասին, երբ որ շատ հասուն, գիտակից, լուրջ մարդիկ են, կայացած, կրթված, եւ գտնում են ինչ-որ երկեր, բայց խոսեցինք նաեւ այնպիսի իրադրության մասին, որտեղ մարդիկ հասուն են, բայց երևի կայացած չեն եւ չեն գտնում երկեր։ Ինչ անել, մհեր, կա այս նմանատիպ դեպքերում ինչ-որ ելք, ինչ-որ հնար, ինչ-որ օգնություն, չգիտեմ, արտաքին միջամտություն, ինչպես փորձել այս դեպքերի հետ աշխատել կամ ինչպես այս դեպքերը։ Ճիշտ ես երբ փոխում եի իմ խոսքը հիմնական ուղղված էր երիտասարդներին, որոնք կարգին երեխեք են մտածում ու շատ հույսում եմ, որ ամեն ինչ ճիշտ, լավ ու սիրով կկառուցեն։ Ու շատ կարող է այդ մի քանի բան եք ունեի իմանան, մինչև այդ հարաբերությունների մեջ մտնելը։ Ես մի բան բաց թողեցի, այսինքն չհասցրեցի ասեմ, որ նաև շատ կարևոր է, երբ որ մեկը մյուսին ընդառաջ քայլ անի։ Ու չի սպասում, որ դե թող ինքը առաջին անի, թե չէ, նա սպասում, որ դե թող ինքը փոխադարձը, որտեղ եթե մի կողմն ամենականում, այդ ոչ մի բան չունի, ապագա չունի։ Եթե մյուս կողմն միայն անում էլի ապագա չունի։ Երբ որ դու մի կես քայլ անում ես, առանց մտածելու առաջին ես կյանեմ թե մյուսը, ու դիմացին եք մի ամբողջ քայլը դրանից հետո անում, հետո դա շատ լավ ավարտա ունենում, փաթաթվում են, լավ ուզում բան պես, հետաքրքիր բան էր, եթե չէ, այդ շատ կարևոր է առաջին քայլը առանց մտածելու ընդառաջ անել, այդ հիշեք, այդ ձեզ շատ կօգնի։ Երկու նկատառում, մեկը բռնության հետ կապված, շատ դժվար ձևակերպել բռնությունը որպես այդպիսին, ինչպես հետաքրքիր կլներ ձեր կարգ բանել ձևակերպումներ, սահմանումներ, հասկանալ դուք որ ասում եք բռնություն ընտանիքում, բան ի՞նչ եք հասկանում, այդ ի՞նչ բան է, սա մեկ է հարցը, միանգամից ընդերից ձեռք թռա։ Հա, որտեղ մարդիկ զգացված որ սպասում են այդ հարցին, ինչպես է քա։ Մենք սկսել եմ բնասան, ես թվում մեր գյուղեն եզակի գյուղերի տեղ, որ անձը բռնությունը մարդու մարմնին շատ քիչ դեպքեր են լինում։ Որ գյուղն է, միանգամից ասեք, Բերթավան։ Բայց մեր գյուղում մի դեպք կար, ասում են մի քանի տարի առաջ, մի կին կա, որ չէր գնում, ինչ-որ մի դուսի միայն չէր գալիս ծեծում, այսինքն մարդը այդքան իր մեջ էր, իսկ հիմա մեր գյուղում պիտյան է բանում, մեր գյուղում ավելի վատ վիճակ է, ես կարծում եմ, որտեղ բռնությունը դարել է ոչ թե մարդու մարմնին, այլ մարդու կյանքին, այսինքն որովհետև իշխում են մարդուն ավելի շատ, դե կինն են պիտի համակերպեն։ Ինչ անջանքում բռնություն, այ այդ է ասում։ Այ ինչպես եք ձեր ասում։ Բռնությունը հիմա երբ որ դու մարդուն փորձում ես իշխել, ասեք այդ ձեր ասած, այսինքն մարդուն ազատությունից զրկելն է արդեն, որ սկսում ես իշխել, պետք է ընդամենը երկուսն էլ ինձ հավասար ազատություն ունենած ու չփորձեն իշխել ինչ-որ մեկին։ Շատ լավ, վերջում։ Իմ կարծիքով բռնությունը դրամունքների ոտնահարումն է, այսինքն ինչ-որ մեկի անձի կողմից իրավունքներ սահմանափակում են դրվում ու իրավունքները ոտնահարում։ Մասնավորապես ի՞նչ իրավունքներ օրինակ, որ իրավունքներն են ոտնահարվում, ի՞նչ անելու։ Դե օրինակ դուք ասեցիք կա տնտեսական բռնություն կամ ինչ-որ ֆիզիկական բռնություն, իրավունքների ուղղակի սահմանափակվում են ենթադրաբար, ինչ ասենք, աշխատելու իրավունքը, հա։ Այո, կարելի է, հա, կարելի է աշխատելու իրավունքը, նաև օրինակ ընտանիքներ կանն է, որ կինը չպիտի տանից դուրս գա ընդհանրապես, կին իրավունք չունի աշխատել, կին իրավունքներ ունի։ Ձեր համար շատ են այդպիսի մարդիկ, որոնց կանայք իրավունք չունեն աշխատել։ Ճիշտ ասած, մեր համայնքում ես դեռ շատ լավ ճանոթ չեմ, բայց իմ կարծիքով չէ։ Այդքան էլ չազատություն է դա։ Այդքան էլ չէ, հա։ Լավ, էլով կսահմանի, հա, ինչպես եք պատկերացնում բռնությունը։ Նայ տեղականքից է բխում, եթե դու քո կողքից չես արգում, ապա դու նրա հետ կարաս անես այն, ինչ ուզում ես։ Եթե դու նրան հարգես, ապա այդ բռնությունը չի տեղի ունենում։ Այսինքն, հնչեցին ստեղ ինչ, մեր ազատությունից զրկում է, մեր նկատմամբ, չգիտեմ, մեր տնտեսական ազատությունը, չեն կարողանում անել այն, ինչ որ ուզում ենք, եւ այլն, այդ ամբողջ փաթեթը չի նորմալ չասեմ, լավ ընտանիքում այդ ամբողջ փաթեթը պատկանում է երեխային, այսինքն ինքը քեզ փոքր ժամանակ կարա գլխիտել նստի, դու ստիպված պիտի գնաս աշխատես, որ իրան պահես, իրանից կախվածություն ունես, ինչ
ինքը քո նախկին կյանքից քեզ զրկում է, դու ալևս մոռանում ես ով ես եղել անցյալում, այսինքն լավ էլ բռնանում երեխեքը, բայց դա է ընտանիքի արժեքը, որովհետև եթե երկու մարդ միանում են, որ ստեղծեն ինչ որ մի բան, ինչ որ մենք անում ենք ընտանիք, դա նշանակում է ստեղծել մի միջավայր, որտեղ կարելի որը կլինի լավագույն տեղը, որտեղ կձևավորվի մարդը, այսինքն որտեղ այն երրորդը, այն երրորդի մասին, որ մենք ես խոսում էի, այսինքն այդ անհատականությունը կարողանա ամենալավը դրսևորվի։ Ես տալիս եմ իմ գենետիկ պաշար, ես տալիս եմ իմ դաստիարակությունը, բայց միևնույն ժամանակ պիտի փայփայեմ այն, որտեղ առաջանալու են մարդը, մեծ ընտանիքը, հետո դպրոցը, մանկապարտեզը, դպրոցը, հասարակությունը, պիտի դառնա մի միջավայր, որտեղ երեխաները դառնան այն, ինչ որ իրանք են, Արամ Խաչատրյանը դառնա Արամ Խաչատրյան, Հովհաննես Թումանյանը դառնա Հովհաննես Թումանյան, և այլն, և այլն։ Երբ որ մենք չափից դուրս թաղում ենք մեր սեփական ցանկությունների, մեր սեփական, չգիտեմ, քրքերի, սերամերա, աղջիկը չստերս բեր, ես չգիտեմ, սասնջեր, բահարևանը նոր լուստրայ արը մենք խիչում ենք, ու տենց այդ բաների մեջ, մենք ամենակարևորը կորցնում ենք մեր հայացքից, ստեղծել միջավայր, որտեղ մարդը կդառնա այն, ինչի համար այդ մարդը եկել այս աշխարհ։ Սա է խնդիրը։ Երբ որ մենք հասցնում ենք մեր ընտանիքը այն վիճակի, որ ասենք ես անձամբ մեր ընկերներից բացի Արտեմն էլ երկար են ստան կողքի տուններ, երեխո աչքի առաջ հերը մորը կասկով սպանում էր, պատկերացրեք այդ երեխու ճակատագիր, ասենք ինչ ա ինքը տեսել, եկել ա աշխարհ ու հետ ա տեսել, ինչ ա դառնալու այդ մարդի վերջը, այդ մինչև այդ աստիճան։ Մենք հասցրել ենք մեր հասարակությունը, մեր համակեցությունը այն աստիճանի, որ մենք կարանք պես դեպքեր ունենք։ Նա մեր խնդիրը այն է հետ պտտել այդ ամեն ինչը, գալ այն կետը, հասկանալ որտեղից է դա գալիս, ինչի։ Ու երբ որ այդ երկար նախապատմությունը արեցին, էլ մեր այդքան ներվանացած գնաց, դեն գնաց, հատերեց, մցրեց էլ ես դաշտ, այդ նախապատմությունը արեցի հենց այդ պատճառով, որտեղ եթե մենք որպես հասարակություն, որպես ընտանիքներ, մենք չենք հասկանում, որ ամեն մարդ իր մեջ կրում է մի բարձրագույն ինչ-որ մի բան, մի հատ կայծ, որտեղ չի երևացել, որտեղ մենք չենք տեսնում, այս իրականության մեջ չի արտահայտվել, բայց մենք գիտենք, որ իր մեջ դա կա, մեր վերաբերմունքը այդ մարդու նկատմամբ լրիվ ուրիշ։ Եթե մենք դա չգիտենք կամ չենք ընդունում կամ մեզ համար մեկ է և այլն, կարամ անեմ, անում, կարամ գլուխը ջարդեմ, ջարդեմ, ինչի չէ, ես սա է խնդիրը։ Մենք ապրում ենք ժամանակներում, երբ որ պահող կապերը, երբ որ եթե մենք կնոջ վրա ձեռը բարձրացներ, դիտեր, ասենք չէ, ախպերը կար, կար գլուխը կջարդեր, կամ ինչ-որ կապերով մենք բոլորս իրար հետ կապված ենք, որը թույլ չէր տալիս դրսից, որ մեր ընտանիքները արագ քայքայվեն, ու այդ երեխեքը մնան առանց այդ միջավայրի։ Այդ կապերը շատ արագ քանդվում են, հիմա չկան, գրեթե չկան, ասենք Երևանում ընդհանրապես արդեն նորացման շումը տիրով չի ճանաչում, և դա շարունակվելու է, դա նորմալ է, պետք չի վախենալ դրանից, բայց մենք պիտի գիտակցաբար ինքներս մեր ներսից ստեղծենք այն հարաբերությունը, այն կապերը, որոնք կգան փոխարինելու արտաքին մեզ պարտադրող կապերը, որ երկու մարդ կարողանան իրար հետ մի քանի տարի հաշտ համերաշտ նորմալ գոնե ապրեն։ Մենք ընդհանրապես մեր երեխեքի ներկայությամբ մեկս մյուսից վրա ձայն բարձրացրած կամ բան չկանք, դա շատ կարևոր բան է, որ երեխեքը տեսնեն ինչքան հնարավոր է սեր, ինչքան հնարավոր է ջերմություն իրանց ծնողների մեկը մյուսի նկատմամբ։ Երբ որ ես իմ կյանքում, իմ կյանքը ամուսնական ապրում եմ ոչ թե ուղղակի կնոջ հետ, կինն էլ ոչ թե ուղղակի տղամարդու հետ, այլ մարդու հետ, այդ անհատականության հետ, այդ հարաբերությունը լրիվ ուրիշ բան է դառնում, ու ինչքան էլ կինն ու տղամարդը իրար միս կրծեն այդ հարաբերության մեջ, դա չի դառնա բռնություն, չէ՞, դա ինչի վերածվի, համենայն դեպս կացնի գործը, հույս ունեմ չի հասնի։ Ինչ վերաբերում է այդ, ով կարող է օգնել այդ իրավիճակներում այդ հարցին, գիտեք, կոնֆլիկտաբանություն, դեպիսի գիտություն կա, կան տարբեր տեսություններ, ողներ, հիմնականում ընդհանուր կոնսենսուս կա, որ որոշակի որոշ աստիճանից հետո կոնֆլիկտը արդեն այդ երկուսի իրար մեջ չեն կարողանում հարթել,
Այսինքն ինչ որ փուլեր կամ նախնական, որ դե դու կարող ես այդ խնդիրը լուծել, դրանից հետո ինչ որ մեկը պիտի գա օգնության։ Ցանկություն երկուստեք, երկու կողմից, որ երրորդ կողմը գա օգնի այդ երկուսին միանալ, աշխել։ Ավելի խորացած փուլերում կամ փուլ, որ վերջ բրծավ, մարդիկ ուղղակի ուզում են իրար ոչնչացնեն, բրծնեն։ Այդպիսի նաև փուլ կա։ Հիմա խնդիրը սա է, երբ որ մենք խոսում ենք օգնության մասին, ու հասնում ենք արդեն իրավական հարթությանը, այսինքն երբ որ միջամտում է պետությունը, ոստիկանությունը, երրորդը, չորրորդը, հիմնականում այդ արդեն այն փուլն է, որ ընտանիք արդեն չկա։ Այստեղ ուղղակի պետք է ապահովել մարդկանց անվտանգությունը, ու շատ քիչ արվում, որ այդ փուլից հետո մարդիկ նորից միանան ու կարողանան իրար հետ ապրել։ Այսինքն մեր հիմնական խնդիրը պիտի լինի չհասցնել այնտեղ, որտեղ պետք է ստիպված միջամտի պետությունը։ Իսկ դրա ճանապարհը այդ ես այսքան ժամանակ այս ձեր գլուխը տարա, ասում եմ, այդ նկարը։ Եթե կան հարցեր, քանի որ մենք բավական երկար ժամանակ նստած ենք հարգելիներ։ Եթե բնությունը չի կանոն, կբաժանվեն, եթե սենցա կբաժանվեն, բայց եկեք իշեք մեր տարիքին, հա, մենք մի դժիջ ենք, մի դներ ենք, մի դժոցին հասկանալ, ու հիմա ընտանիք ամենի ունենք, չէ՞։ Իսկ ասեք հիմա երեխեքը ոնց են մտածում։ Չէ, եթե կիսուրը լավ չի, ինչու՞ ապրանք, կթողեն կդնյա։ Դրա համար այսօրվա ամուսնությունները շատ հեշտ են քանդվում, որովհետև օրինակ աղջիկը մտածում է, հե, չհասկացանք, ես ու տեղնադրել իրան, ինձ սենց ասաց, ես գնացի, չեմ ապրի ես այդ։ Տղան էլ ասում, պահ, գիտես, որ լիքն եմ, գնամ հեսա, երբ ուզենամ, մի բան կանում, էլ իմ բան կճարեմ։ Մեր աշխատանքի կարևոր աշխատանքը սա է, որ մի կողմից աճեցնել մեր անհատականությունը, այսինքն ստեղծել են հիմքը, որի վրա կկառուցվի մեր ազատությունը, որ մենք դառնանք ազատ մարդիկ, ազատ լավագույն հնարավոր իմաստով, ոչ գերիսրան, ոչ գերիսրան, ինքս ընտրող իմ ճանապարհը եւ իմ կյանքը կառուցող այդ ճանապարհին համապատասխան։ Գիտակցաբար իրենք իրենց ընտանիքում զոհաբերել այդ երեխայի համար, այդ, չգիտեմ, բլայնված ընտանիքի համար եւ այլն եւ այլն, արդեն որպես ազատ կամքի արտահայտություն։ Շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որ ձեր այս բազմազբաղ, գիտեմ, բոլորը դասի էիք, աշխատանքի եք եւ այլն, այդ ժամանակից հատկացրել եք եւ եկել եք մեր հանդիպմանը։ Հուսամ, որ այս հանդիպումից ինչ որ բան դուք ձեզ համար այնուամենայնիվ կտանեք, կփորձեք պրոյեկտել սա ձեր կյանքի վրա, գուցե ավելի ուշադիր կլինեք ձեր շրջապատի նկատմամբ, գուցե կմտածեք, սրանք հարցեր են, որոնք ըստ էության երկար մտածել են ուզում, միգուցե մենք հիմա մի ժամ, ժամ ու կես իրար հետ շփվեցինք եւ չհասցրեցինք ավելի խորը մտածել, այդ պահին ինչ պատկերացրեցինք, ասեցինք, բայց հարցեր են, որոնց մասին հետո, հա, ավելի նստվածքի ձևով, երբ որ կգնանք, ավելի խորը կմտածենք դրանց մասին եւ կունենանք ավելի ինչ-որ պատասխաններ կունենանք մեզ համար եւ ամենակարևորը շատ ուշադիր կլինենք մեր շրջապատի հանդեպ։ Կհասկանանք, գուցե լուծումներ, պատասխաններ ինքներս կգտնենք։ Չգիտեմ, հուսամ, որ մեր այս հանդիպումը օգնեց ձեզ համար ինչ-որ լուծումներ նախանշելու, ինչ-որ լուծումներ գտնելու եւ երևի թե ձեր ընտանիքներում էլ դուք այս մասին կխոսեք։ Ենթադրում եմ, որ դուք այս թեմայով այսօր երեկոյան ձեր ընտանիքներում զրույց ունենալու եք, երբ որ ձեզ կհարցնեն, ուր էիք գնացել եւ ինչ խոսեցիք, երևի մի քիչ ավելի արդեն անդրադարձած, ավելի խորը, հա, մտածված կփորձեք ձևակերպել, թե ինչի մասին այսօր խոսեցինք, ինչ մտքեր փոխանակեցինք եւ ինչ լուծումներ կգտնենք։ Հուսամ, այս հանդիպումը կօգնի, որ դուք նաև ուղղությունների իմաստով կողմ նշված լինեք։ Մհերին հայտնում ենք մեր շնորհակալությունը, որ մեզ հուշեց իր և իսկ փորձառությունը մեզ պատմեց շատ հետաքրքիր նրբություններ, որոնք միգուցե, որոնց գուցե մենք մեր ապագա կյանքում կհանդիպենք եւ այդ խորհուրդները կհիշենք, հետո կհիշենք, որ լավելի մհերներ մեզ խորհուրդ տվել են այսպես։